Վերջին շաբաթների ընթացքում Իրանը կրկին հայտնվել է ներքին լարվածության կենտրոնում։ Մայրաքաղաք Թեհրանում, ինչպես նաև մի շարք խոշոր քաղաքներում և նահանգներում արձանագրվում են բողոքի ցույցեր, հավաքներ և տեղային անկարգություններ։ Թեև իշխանությունները իրավիճակը բնութագրում են որպես վերահսկելի, սոցիալական ցանցերում և միջազգային լրատվամիջոցներում տարածվող կադրերը ցույց են տալիս, հանրային դժգոհությունը շարունակում է մնալ զգալի։ Այսօր կփորձենք հասկանալ, ինչից են սկսվել այս ցույցերը, ինչ պահանջներ ունեն ցուցարարները, ինչ քայլեր են ձեռնարկում Իրանի իշխանությունները և ինչ ազդեցություն կարող են ունենալ այս իրադարձությունները երկրի ներսում և տարածաշրջանում։ Թեհրանի գիշերային փողոցներում նկատվում է ուժեղացված ոստիկանության ներկայություն։ Ոստիկանության և անվտանգության ուժերի ստորաբաժանումները տեղակայված են հիմնական խաչմերուկներում, պետական շենքերի մոտ և կենտրոնական հրապարակներում։ Որոշ շրջաններում արձանագրվել են երթևեկության սահմանափակումներ։ Տեղում գտնվող մեր աղբյուրների փոխանցմամբ ցույցերը հիմնականում կրում են հատվածային բնույթ։ Մարդիկ հավաքվում են փոքր խմբերով, արտահայտում դժգոհություն սոցիալական ու տնտեսական պայմանների վերաբերյալ, ապա ցրվում անվտանգության ուժերի միջամտությունից հետո։ Վերլուծաբանների կարծիքով Իրանում բողոքի ցույցերի պատճառները բազմաշերտ են։ Առաջին հերթին նշվում են տնտեսական դժվարությունները, բարձր գնաճը, ազգային արժույթի արժեզրկումը, գործազրկության աճը և կենսական ապրանքների թանկացումը տարիներ շարունակ ճնշում են իրանցի քաղաքացիների սոցիալական վիճակը։ Բազմաթիվ ցուցարարներ նշում են, որ աշխատավարձերը չեն համապատասխանում կյանքի իրական ծախսերին, իսկ պետական աջակցության ծրագրերը բավարար չեն սոցիալական խոցելի խմբերի համար։ Երկրորդ կարևոր գործոնը սոցիալական և քաղաքացիական ազատությունների հարցն է։ Քաղաքացիների մի մասը դժգոհություն է հայտնում հասարակական սահմանափակումներից, կանանց իրավունքների կարգավորումներից և առօրյա վերահսկողությունից։ Երրորդ գործոնը արտաքին քաղաքականությունն է։ Որոշ ցուցարարներ բարձրաձայնում են այն տեսակետը, որ արտաքին քաղաքական առաջնահերթությունները գերակայում են ներքին սոցիալական խնդիրների լուծմանը։ Իրանի իշխանությունները պաշտոնական հայտարարություններում շեշտում են, որ իրավիճակը գտնվում է վերահսկողության տակ։ Ներքին գործերի նախարարության ներկայացուցիչները հայտարարում են, որ անվտանգության ուժերը գործում են օրենքի շրջանակում և նպատակ ունեն պահպանել հասարակական կարգը։ Պաշտոնական Թեհրանը պնդում է, որ որոշ ցույցեր հրահրվում են արտաքին ուժերի ազդեցությամբ, իսկ սոցիալական ցանցերում տարածվող բազմաթիվ կադրեր ըստ իշխանությունների խեղաթյուրված կամ մանիպուլացված են։ Միաժամանակ կառավարությունը խոստանում է շարունակել տնտեսական բարեփոխումները և սոցիալական ծրագրերը։ Իրանում տեղի ունեցող իրադարձությունները գտնվում են նաև միջազգային ուշադրության կենտրոնում։ Մի շարք արևմտյան երկրներ կոչ են անում Իրանի իշխանություններին ապահովել խաղաղ հավաքների իրավունքը և խուսափել ուժի կիրառությունից։ Իրանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է այդ հայտարարություններին նշելով, որ երկրի ներքին գործերին միջամտությունը անընդունելի է։ Չնայած պետական վերահսկողությանը, սոցիալական ցանցերը շարունակում են մնալ հիմնական հարթակներից մեկը, որտեղ տարածվում են տեսանյութեր և լուսանկարներ ցույցերից։ Շատ դեպքերում հենց սոցիալական մեդիան է դարձել տեղեկատվության հիմնական աղբյուրը, շրջանցելով պաշտոնական լրատվական ալիքները։ Ցույցերին մասնակցող կամ դրանց ականատես դարձած քաղաքացիները նշում են, որ դժգոհությունը կուտակված է տարիների ընթացքում։ Խնդիրը մեկ օրում չի առաջացել, մարդիկ պարզապես հոգնել են անորոշությունից, ասում է Թեհրանի բնակիչներից մեկը։ Մյուսները նշում են, որ վախի մթնոլորտը դեռ առկա է, սակայն դժգոհությունը հաղթում է վախին։ Փորձագետների կարծիքով Իրանում բողոքի ալիքները ունեն ցիկլային բնույթ, սակայն յուրաքանչյուր նոր ալիք ավելի խորքային խնդիրներ է բացահայտում։ Տնտեսական պատժամիջոցները, ներքին կառավարման մարտահրավերները և երիտասարդ բնակչության աճող սպասելիքները ստեղծում են մի իրավիճակ, որտեղ հասարակական լարվածությունը կարող է երկարատև լինել։ Իրանում ընթացող ցույցերը կրկին ցույց են տալիս, որ երկրի ներսում առկա են լուրջ սոցիալական և տնտեսական մարտահրավերներ։ Թե ինչպես կզարգանան իրադարձությունները առաջիկա օրերին, կախված կլինի ինչպես իշխանությունների քայլերից, այնպես էլ հասարակության արձագանքից։ Վերջին երկու շաբաթների ընթացքում ցույցերը ունեցել են հետևյալ զարգացումները։ Տեղական լրատվամիջոցների տվյալներով առաջին ցույցերը սկսվել են Թեհրանի կենտրոնական փողոցներում, երբ խումբ քաղաքացիները դուրս եկան փողոց, բարձրացնելով սոցիալական դժգոհության հարցեր կապված բարձր գնաճի և ցածր աշխատավարձի հետ։ Շուտով անվտանգության ուժերը փորձեցին կանխել հավաքները, փակելով որոշ փողոցներ և շարժակետեր։ Առանձին հրապարակներում ոստիկանությունը կիրառեց ջրամբարձներ և արցունքաբեր գազ մարդկանց ցրելու համար։ Ցույցերը տարածվեցին դեպի Իսֆահան և Շիրազ։ Վերլուծաբանների կարծիքով այստեղ նկատվում է մարդկային վրդովմունքի տարածման արագություն, որը պայմանավորված է սոցիալական ցանցերի ակտիվ օգտագործմամբ։ Ցուցարարների տրամադրությունը փոքր-ինչ փոխվեց սոցիալական և տնտեսական խնդիրներից տեղափոխվելով նաև որոշ քաղաքական կարգախոսների ուղղությամբ, սակայն գերակշռող շարժառիթը մնաց սոցիալական։
Մաշահադում և Թավրիզում սկսվեց ավելի բազմամարդ հավաքներ։ Տեղական իշխանությունները ավելացրեցին անվտանգության ուժերի ներկայությունը։ Ոստիկանությունը հրապարակեց հայտարարություններ, կոչ անելով քաղաքացիներին պահպանել կարգը և զերծ մնալ անօրինական գործողություններից։ Վերջին օրերին որոշ դեպքերում ցուցարարները կիրառեցին հանգիստ, ոչ բռնի մեթոդներ, պաստառներով և կարճ երթով, իսկ որոշ խմբեր փորձեցին փակել փողոցները։ Իրանում ցուցարարների դեմ կիրառվող ուժը հիմնականում կենտրոնացած է 3 գլխավոր ստորաբաժանումների վրա։ Առաջինը ոստիկանության կանոնավոր ուժեր, հիմնական շտաբային գործողություններ, երթևեկության վերահսկում, լրացուցիչ ջրամբարձներ, հրթիռային լուսացույցեր։ Երկրորդ բասիջի կամ պահակախումբը, արագ արձագանքող ստորաբաժանումներ, տեղակայված են հիմնական խաչմերուկներում և պետական շենքերի մոտ։ Երրորդ կուսակցական կամ տեղական անվտանգության ուժեր, ավելի փոքր խմբեր, որոնք վերահսկում են շրջակա տարածքները, կատարում քաղաքացիների վերլուծություններ և զեկուցում կենտրոն։ Նախնական վկայություններով ուժային գործողությունները հիմնականում զսպող բնույթ են կրում, սակայն որոշ առանձին միջադեպերում եղել են բռնության դեպքեր, անձնական վիրավորներ և ձերբակալություններ։ Սոցիոլոգների և փորձագետների կարծիքով այս ցույցերը առանձնանում են մի քանի կարևոր հատկանիշներով։ Թափանցիկության խնդիրը։ Ցուցարարները կարևորում են իրենց ձայնը հանրային մակարդակում, ինչը ուժեղացնում է սոցիալական ցանցերի դերը։ Անցում սոցիալականից քաղաքական։ Չնայած հիմնական շարժառիթը սոցիալական է, որոշ խմբերի պահանջները քաղաքական բնույթ են ստանում, օրինակ, որոշ քաղաքական արգելքների վերացում։ Հոգեբանական ազդեցություն։ Բնակիչների շրջանում զգացվում է վախ, բայց նաև համերաշխության զգացում, քանի որ մարդիկ իրար աջակցում են, ինչը ուժեղացնում է համայնքային զգացումը։ Միջազգային մակարդակում Իրանի ցույցերը դիտվում են որպես երկրի ներսի լարվածության ցուցիչ։ ԱՄՆ-ն և Եվրոպայի մի շարք երկրներ հայտարարություններ են տարածել, կոչ անելով իշխանություններին զսպել ուժի կիրառումը և հարգել խաղաղ հավաքների իրավունքը։ Մարդու իրավունքների միջազգային կազմակերպությունները մտահոգություն են հայտնում ձերբակալությունների և անձեռնմխելիության սահմանափակման մասին։ Տարածաշրջանային դիտորդները, հատկապես Իրանի հարևան երկրները, հետևում են զարգացումներին, գնահատելով դրանց հնարավոր ազդեցությունը անվտանգային հավասարակշռության վրա։ Քաղաքացիները և մասնագետները նշում են, որ ցուցարարների հիմնական հարցը սոցիալական է և տնտեսական պայմանների վատթարացումն է։ Գյուղական բնակիչների մասսայական արտագաղթ դեպի քաղաքային կենտրոններ, աշխատանքի և լավ կյանքի որոնման համար մեծացնում է բնակչության անհավասարությունը։ Երիտասարդների մեծ զանգվածը դժգոհ է տնտեսական անորոշությունից և ապագայի վատ տեսլականից։ Կանանց որոշ իրավունքների սահմանափակումները շարունակվում են մնալ լուրջ անհանգստության պատճառ։ Թեհրանի կենտրոնում հավաքված քաղաքացիներից մեկը պատմում է. «Մենք դուրս ենք եկել ոչ թե քաղաքական պայքարելու համար, այլ որովհետև առօրյա կյանքը անտանելի է դարձել, գները բարձրանում են, աշխատավարձերը չեն բավականացնում»։ Մյուս մարդը հավելեց. «Ոստիկանությունը ներկայումս փորձում է վերահսկել իրավիճակը, բայց մարդիկ միայն ավելի զգոն են դառնում ու ցանկանում իրենց լսելի դարձնել»։ Սոցիոլոգները շեշտում են, որ այս ցույցերը կարող են երկարաժամկետ ազդեցություն ունենալ Իրանի հասարակության վրա։ Հավաքականություն և համերաշխություն։ Մարդկանց միջև բարձրանում է միասնականության զգացողությունը, ինչը կարող է հզորացնել ապագայի սոցիալական շարժումները։ Հանրային ներգրավվածության աճ։ Երիտասարդ բնակչությունը ավելի ակտիվ է դառնում, դիտարկելով իր իրավունքները ու հնարավորությունները։ Իրավական փոփոխությունների պահանջներ։ Հասարակությունը ավելի շատ ուշադրություն է դարձնում իրավական ու քաղաքական բարեփոխումների անհրաժեշտությանը։ Ընդհանուր առմամբ, Իրանում ընթացող ցույցերը մատնանշում են, որ երկրում առկա են երկարատև, բազմաշերտ խնդիրներ տնտեսական, սոցիալական և քաղաքական ոլորտներում։ Առաջիկա օրերը և շաբաթները կարևոր կլինեն հասկանալու, թե արդյոք իշխանությունը կկարողանա վերականգնել կարգ ու կայունությունը միայն ուժային միջոցներով, թե հարկ կլինի իրական բարեփոխումների, սոցիալական պահանջները բարելավելու համար։ Մենք շարունակելու ենք հետևել իրադարձություններին և ներկայացնել ստուգված, հավաստի տեղեկություններ։